Հանցագործությունների կանխման, նախականխման եւ բացահայտման ուղղությամբ ոստիկանության ուժեղացված ծառայությունները շարունակվում են։ Օգոստոսի 16-ից 19-ը սպասարկվող վարչական տարածքում ուժեղացված ծառայություն են իրականացրել ոստիկանության Քանաքեր Զեյթունի բաժնի ծառայողները։ Տարբեր առարկների համար ոստիկանության բաժին բերվել կամ բերման են ենթարկվել մի քանի անձինք։ Հայտնաբերվել են նաև ճանապարհային երթևեկության կանոնները կոպտորեն խախտող, միտումնավոր խախտումներ կատարող եւ երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորող օրինախախտ վարորդներ։ Բոլոր օրինախախտների նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ, որոշ դեպքերով էլ նախապատրաստվում են նյութեր։